Մեր մուտքը ապօրինաբար արգելում են քնչական։ Մեր գործընկերները Գառնիկը Դանելյան, Աննան Մկրտչյան ներսում են։ Այս պահին ես, Քրիստինեն Վարդանյան եւ Մհերը Սահակյան դրսում ենք։ Ձեզ ոստիկանությունն էլ չթողեցին ի սկզբանե մուտք գործել, հետո պատճառաբանեցին ինչու։ Ոչ, բնականաբար, ապօրինի հրամաններ են կատարում, ապօրինաբար Խոչընդոտ Մենազգային Ժողովի պատգամավորների իրավունքները եւ գործառույթների իրացումը, այնպես որ այս ամեն ինչը արձանագրվում է, քիչ առաջ էլ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ահազանգ ստացավ սրա մասին, հուսով եմ, որ իրենք էլ իրենց գործառույթներից բխող գործողությունները կիրականացնեն, եւ բոլոր նրանք, ովքեր այս ապօրինի հրամանները կատարում են, իրենք վաղ թե ուշ պիտի իմանան, որ իրենք պատասխանատվության են։ Պատասխանատվության են ենթարկվելու։ Դուք ներսում էիք ոստիկանության բաժնում ծնողների հետ հաջողվեց խոսել, ինչ ասացին իրենք։ Այո, իհարկե։ Բոլորին հանդիպել ենք, բոլորի հետ զրուցել ենք, հավելյալ մանրամասներ ես պահին չեմ կարող հրապարակել, դականի փաստաբանը, իրենց շահերի պաշտպանը, առայժմ այսքանը, հիմա փորձում ենք ներս մտնել եւ հասկանալ ներսում ինչ է կատարվում, որ այդպես հմտորեն արգելում են մեր։ Խնդրեք։ Ora aghchere khaznes mi potakone. Mi heres, mi heres. Ora. Mi heres, tsestan ne. Mi heres. Ամբարոյականի զավակներին եք պաշտպանում դուք։